Բարև ձեզ հարգելի հեռուստադոմեր, եթերում է Թաքնված Հայաստան հաղորդաշարը եւ այսօր ճանապարհը մեզ կտանի դեպի Ոսկեվազ գյուղ, որտեղ մենք կհանդիպենք Ոսկեվազի Սուրբ Հովհաննես եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զորայր քահանա Կարաբեդյանի հետ։ Ոսկեվազ գյուղը գտնվում է Հայաստանի Արագածոտնի մարզի Աշտարակ տարածաշրջանի Ոսկեվազ համայնքում, Քասաղ գետի աջ կողմում։ Գյուղը հիմնադրվել է 1828 թվականին։ Գյուղի նախկին անունն է եղել Ղզլթամուր։ Աղթամուր գյուղը առնելուց և ավերելուց հետո Լենգթեմուրը շարժվում է Արևան գյուղի վրա։ Սակայն Լենգթեմուրը չի կոտորում բնակիչներին, Եվ նշան երախտագիտության փրկված գյուղացիները նրան Ղզլթամուր, այսինքն ոսկի թամուր են անվանում։ Դրանից հետո գյուղի անունը դնում են Ղզլաթամուր։ Ոսկեվազի բնակչությունը զբաղվում է խաղողագործությամբ, պտղաբուծությամբ, բանջարաբուծությամբ, ծխախոտագործությամբ և հատապտուղի մշակությամբ։ Եկեղեցին կոչվում է Սուրբ Հովհաննես, Ոսկեվազ գյուղում եկեղեցին եղել է հնուց, բայց չի գործել։ Իհարկե չի գործել ասելով, այսպես կարող ենք ասել, սկզբնական շրջանում, երբ որ կառուցվել է եկեղեցին, ինքը եղել է գործող եկեղեցի։ Ժամանակի ընթացքում, երբ որ արդեն եկավ կոմունիստական ժամանակաշրջանը, ինչպես բոլոր եկեղեցիները, շատ եկեղեցիներ, այս եկեղեցին ևս վերածվել է պահեստի, որի միջոցով, այսինքն որի պատճառով տարիների ընթացքում եկեղեցին քայքայվել, նախ ծածկն էր քանդվել, կամարներն էին քանդվել, հետո հարավային պատը եկեղեցու այսպես առանձնացել էր մյուս պատերից, եւ 2005-6 թվականներին Գյուրջան Գագիկի նախաձեռնությամբ, որը ոսկեվազցի ոսկեվազաբնակ է նաեւ, նախաձեռնվեց եկեղեցու վերանորոգման աշխատանքները, նախագծում եւ այսպես շինարարական աշխատանքներ, որը ղեկավարում էր դարձյալ մեկ այլ ոսկեվազցի, իր շինարարական կազմակերպությամբ Ռուկասյան Լևան, եւ 2006 թվականից սկսվեց եկեղեցու հիմնանորոգման աշխատանքները, ինչ հնարավոր եղավ պահելու հնից, որպեսզի կարողանանք հինը կապել նորի հետ, կարողանան այսպես շինարարները փորձեցին պահել, իսկ ինչ հնարավոր չէր հինը օգտագործել, հիմնովին վերափոխվեց։ Հնից պահպանվեց հիմնականում արևելյան կողմը, եկեղեցու խորանի հատվածը, որը նաև եկեղեցու տարիքի մասին է խոսում, եկեղեցու իր ժամանակահատվածի, եկեղեցին հիշատակվում է 7-րդ դար որպես։ Իհարկե իր մասին շատ պատմություն չկա, բայց հիշատակվում է, որ Ոսկեվազ գյուղում եղել է 7-րդ դարի եկեղեցի։ Բայց ըստ մասնագետների, երբ որ նայում ենք իր ճարտարապետական կառույցին, հատկապես այս կամարի պայտաձև, երբ որ կամարը գալիս ներքևի մասը պայտաձև է դառնում, այսինքն ներս է մտնում, դա ավելի վաղ շրջան է տանում, եւ ըստ մասնագետների, եթե այսպես նայենք, գալիս է 4-րդ դարի վերջ, 5-րդ դարի սկիզբ ավելի շատ։ Այդ 7-րդ դարը գրավումներ կան։ Հա, եկեղեցու մասին գրված է, որ Ոսկեվազ գյուղում եղել է եկեղեցի 7-րդ դարի կառույց։ Եվ որպեսի եկեղեցին, քանի որ հայ առաքելական եկեղեցիները որպես կառույց մինչև 7-րդ դարը ունեցել են ցածր խորան, այստեղ ևս փորձվեց վերանորոգումից հետո պահպանել ցածր խորանը։ Իհարկե ինքը գործնականորեն որևէ կերպ հարմար չէ, եւ ծիսական առումով եւ գործնական առումով։ Իհարկե հիմա ծրագրում ենք նաեւ խորանի բարձրացման խնդիրը, ուզեցանք 7-րդ դարը պահպանել, ու ինչ որ վիճակ ստանալ բարձր խորանի, բայց ցույց տալու որ եկեղեցին ունի 7-րդ դարի պատմություն, այս խորանի հատվածը բարձր խորանների տարբերությունը։ Ձգեն 7-րդ դարում, երբ որ բաժանվեցին արդեն առաքելական եւ կաթոլիկ եկեղեցիները, այստեղ կա նաեւ խորհրդաբանական իմաստը, Սինալերան խորհուրդում ունի հայ առաքելական եկեղեցու խորանը, որտեղ տրվեց Մովսեսին տասնաբանյա պատվիրանները, ասենք ինքը բարձրացավ լեռան վրա, Սինալերան վրա, եւ այստեղ մենք խորան բարձրանալով Աստուխոսք են քարոզում մարդկանց։
Այդ նույն Սինա խորհրդի, Սինալեռան խորհուրդը իր մեջ պարունակում է նաև բարձր խորանը։ Եվ նաև ունենում ենք բազմաթիվ նվիրատվություններ եկեղեցուն։ Հավասիկ ձեր աչքի առաջ տեսնում ենք նստարաններ, որ ոսկեբազաբնակ, բարեպաշտ անձնավորություն իր կողմից, երբ որ առաջին անգամ թորնիկետ սկսել ենք պատարակները, թորնիկետ եկավ եկեղեցի մոմ վառելու, տեսավ տատիները պատարակին նստած են տարբեր գույնի հիշաբոտնուկների վրա։ Պատարակի վերջում մոտեցավ, ասեց, ի՞նչ տգեղ է, էլի սենց ի՞նչ կարանք անենք։ Ընդամենը առաջարկեցի, որ ճիշտ կլինի նստարան ունեն։ Եվ հաջորդ օրը իսկ պատվիրեց նստարանները, որը դարձել պատրաստվեց Ոսկեբազ գյուղում, ոսկեբազցիների ձեռքով, ամանդատների դռները, մեկ այլ ոսկեբազցի։ Եվ ասեմ ինչն է հետաքրքիր, ով որ եկեղեցում ուզում է դառնալ խաչքավոր, պիտի եկեղեցու համար մի որևէ բան անի։ Նստարանների հեղինակը տվյալ տարվա խաչքավորը դառավ։ Ավանդատների դռները, որ դարձյալ պատրաստվեցին Ոսկեբազում, դրա հաջորդ տարվա խաչքավորը դառավ։ Խաչքավորը ասել եմ Սուրբ Ծննդյան արարողությանը, երբ որ ջրօրհնեքի ժամանակ Սուրբ Խաչի չեսնում ենք ջուրը, ջուրը օրհնելուց հետո բաժանում ենք ժողովրդին, եւ այդ տարվա խաչին, դե որ խաչը ջրից հանում ենք, տալիս ենք մի որևէ բարեպաշտ անձնավորության, որ ինքը եկեղեցի գալիս է, պատարակներին մասնակցում է, միշտ մեր կողքին է լինում, եւ ինքը դրանով նաեւ իր ծառայությունն է բերում եկեղեցում, խաչը տանում է իրենց տուն, որից հետո մեկ շաբաթ անց գնում ենք տնօրինակ կատարում, եւ խաչը վերադարձում դարձել եկեղեցի։ Եկեղեցու վարագույրը, գորգերը, այսպես շատ բաներ դարձյալ համայնքի եկեղեցու, համայնքի միջոցով է արվել, եւ այս տարվա խաչիկավորը, որ դարձյալ Ոսկեբազցի է, ձեռնամուխ են եղել իր հետ, ձեռնամուխ են եղել տարածքի բարեկարգման խնդիրը լուծել։ Հիմա երբ որ դուրս գանք տարածք, հյուսիսային կողմում հիմնականում, որ մենք ունենք այստեղ մեքենա կանգնեցնելու խնդիր, եւ հիմա ուզում ենք այդ հարցը լուծել, տարածքի հարցը լուծել, որ մարդիկ կան եկեղեցի, կարողանան իրենց մեքենաները կանգնացնել հանգիստ եւ կան մտնեն եկեղեցի։ Եվ գործարձական դարձնենք նաև արևմտյան կողմի դուռը, հիմնական։ Եկեղեցու մկրտության ավազանը, իր հին ավազանը, դելի քարերի միջից, այսպես որ ավերվել էր, լսվել էր իրար վրա, պատահաբար, լրի պատահաբար, որ քարերը տեղափոխում էինք, դա ոչ ձեռքով էր արվում, այստեղ տեխնիկա չէր կարող մտնել, մկրտության ավազանը դարձյալ գտանք քարերի տակից։ Եվ տեղադրվեց նորից իր հին մկրտության ավազանը, որ հիմա կարող ենք տեսնել իր ամբողջ գեղեցկությամբ։ Եվ ինչն է հետաքրքիր, որ ավազանի քարը որևէ վնաս չկար կրած, ոնց հիմա տեսնում եք, նույն վիճակ։ Մեն այս հատվածն է ջարդված եղել, բայց դա ոչ թե նոր ջարդված եղել, հին կոտրվածք եղել այստեղ։ Իհարկե հիմա փակվել, այդպես չի երևում ինքը, բայց քարը ամբողջությամբ այս տեսքով պահպանված է մնացել։ Սուրբ Սեղանի խաչը, որ տեսնում ենք, դարձյալ Ոսկեբազցի, բայց Ֆրանսիա բնակ, մի երիտասարդ է նվիրել, Ֆրանսիայից պատվիրել է այստեղ Երևանը, պատրաստել են, ինքը ամբողջական կանադական դուբ փայտ է, եւ վրայի դեղինը ոսկի, ոսկե նստեցրած։ Իր կողմից, երբ որ իմացավ եկեղեցին արդեն սկսել է գործել պատարակները մատուցում, ինձ հետ հեռախոսած զրույցի ժամանակ ասեց, մի բան ուզում եմ անել, որ ասենք տեսանելի լինի, ու ինքը ասեց, ես ուզում եմ ինչ-որ մեզ նկար պատվիրել, բայց քանի որ Տիկինսոնան արդեն սկսել է նկարները նկարել, ասեց, կարող ես խաչ պատվիրի։ Ու այսպես խորհրդակցելուց հետո կարողացան գտնել մասնագետի, որ խաչը պատրաստեց եւ բերեցին, տեղադրեցին եկեղեցին Սուրբ Սեղանի վրա։ Մի այլ բարեպաշտ հայուհի, այս նոր երգեհոնը, որ շատ կարճ ժամանակ առաջ են նվերտվել եկեղեցուն, իհարկե ինքը բավականին հին է, ինքը արժեքավոր գործիք է, բայց որոշակի խնդիր ունի, պիտի վերանորոգենք եւ պիտի ինքը նվագվի այստեղ պատարակի ընթացքին։ Եվ ամենակարևորը, պատարակի ընթացքին մեր երջախումբը գյուղի երեխաները, մոմակալները, դարձյալ Ոսկեբազաբնակ Գեղամ Հովանիսյանի կողմից նվիրվեցին մեր եկեղեցուն։ Մի խոսքով, այստեղ ինչ տեսնում ենք, ինչ որ կա գույք, որպես այսպիսին եկեղեցում մեզ տեսանելի, բոլորը նվերել։ Այսինքն եկեղեցին չլինելով օծված, իր ամբողջ գործառույթները, իր քարոզության հետ կապված, ժամ արարողակարգի հետ կապված,
կատարում է ըստ կարգի։ Իսկ եկեղեցին օծվում է վերջնական վերանորոգում։ Վերջնական վերանորոգումից հետո։ Հիմա նաև մենք խնդիր ունենք տարածքի բարեկարգման, ոչ միայն հյուսիսային կողմի, նաև հարավային կողմի, հիմա կտեսնենք դրսում, բավականին այստեղ բարեկարգման խնդիր ունենք, եւ ճիշտ չի լինի հիմա կազմակերպենք եկեղեցուն, որից հետո նորից սկսենք տարածքի բարեկարգում։ Գոնե նախնական ինչ-որ վիճակ եթե կարողանանք ստանալ, ժամանակ կազմակերպենք։ Որտեղ ոչ թե դա իմ ցանկությունն է, այլ ամբողջ գյուղի։ Մեկ-մեկ հանդիմանում են, ասում են, ինչի՞ սա եկեղեցիները ոչ ասում, երեխի պիտի ոչ չլինի։ Այս ժողովրդի բանն է, էլի։ Եվ քանի որ իրենք էլ խոյից են ներգաղթել 1828 թվականին, այդ վստա բարբարային տարբերություն կա, եւ որ իրենք իրենց բարբարով են ասում, շատ ավելի հետաքրքիր ասում են։ Ուրեմն խոյի բարբարով տարածում մեր աշտարակի տարածաշրջանում խոսում են ոսկեբացիները եւ յուրականցիները, որոնք դարձել խոյից են եկել, եւ արտաշատի ժողովուրդը։ Նույն բարբարն է իրենց մոտ։ Գնանք դուրս։ Սա ինձ է տապանն է, որ ոգևորականի, որ ասեցի ուղարկավորված է այստեղ, ուզեցել են քարը դնեն, խաչը տաշել են, գրած է, սա է, ու էլ չի հասցրել։ Եկե տարել է, և այլևս լուր չկա իրենից։ Եկեղեցու ավանդատունը մաքրելուց, երբ որ գտանք մկրտության ավազանը, երբ որ գտանք Սուրբ Սեղանի ոտը, նաև խաչքարի կտորն էր։ Այնտեղ եկեղեցու մեջ, քանի որ 19-րդ դարում եղել է շատ եկեղեցիներում այսպես ռուսական ազդեցությունը եւ եղել է իկոնիկ ինչ-որ մի վայր զանգակատան նման, որտեղ իկոնա է դրված եղել, այստեղ մենք էլ ունենք կտորներ, որ հավանաբար այս կլորսյունները եղել են այդ տվյալ հատվածի սյուներից, որ այդտեղ ինչ-որ սրբություն է դրված եղել դրա տակ։ Ինչի է դա պայմանավորված, որ առաքելական եկեղեցիներում հիմնականում նկարներ են։ Կաթոլիկներում հիմնականում արձաններ։ Եթե մեր ինչից կգահել այդ բանը։ Եթե մեր եկեղեցում մենք փորձում ենք մեր, այսինքն հիմա Սուրբ Սեղանի վրա պարտադիր պիտի ունենանք Աստվածամոր պատկեր, մանուկը գրկում։ Շատ եկեղեցիներում ունենում ենք Թադիոս Բարդևմիոս առաքյալների նկարներ, որպես առաջին քարոզիչներ քրիստոնեության։ Իհարկե մենք պարտիա պաշտություն չենք անում, բայց նաև չենք կարող մեր սուրբերին, մեր նույնիսկ ավետարանիչների նկարներ կան եկեղեցիներում։ Մեր եկեղեցում ունենք Քրիստոս, ունենք Սուրբ Հովհանես Մկրտիչ, որ եկեղեցու հետ կապված։ Այսինքն մենք նաև փորձում ենք նկարների միջոցով հիշել, հիշատակել իրենց։ Այն Թադիոս Բարդևմիոս առաքյալներ, երբ որ ասում ես Թադիոս Բարդևմիոս, հարց է առաջանում, ով էին, եթե մարդիկ տեղյակ չեն, եւ ասում ես մարդիկ, ովքեր առաջինը քրիստոնեությունը քարոզեցին Հայաստանում։ Ես Հովհանես Մկրտիչ նկարացույց է տարի, ասում է, ով է մարդ, որ ավետես Քրիստոսի մասին եւ մկրտես Քրիստոսին։ Այսպես շարունակ ավետարանիչներ, որոնք ներկայացրին Քրիստոսի կյանքի պատմությունը։ Այն բոլոր նկարները, սրբապատկերները որևէ ավետարանական կամ եկեղեցական հիմք պիտի ունենա, որ մեր եկեղեցուն կիրառական լինեն։ Խաչքարը դարձել ոսկե վազաբնակ երիտասարդի կողմից։ Իհարկե մինչև եկեղեցու վերանորոգել 2003-2004 թվականներին, այսպես ցանկությամբ, իր ցանկությամբ։ Ինչնած, որ ինձ ասեց, ասեց, նույնիսկ երազ եմ տեսել, որ ես եկեղեցու բակում ինչ-որ գործ էի անում, ասի կոնկրետ, ասես ճիշտ ասես չգիտեմ, բայց ասի ինչ անքո ձեռիս գալիս, դու ինչ կարող ես անել, ասես կարամ խաչքար սարքեմ, կարամ ինչ-որ շինություն քարի հետ կապված, եւ այդ անգամ այդ տարալի ինքը իր ձևով ինչպես որ պատկերացնում էր խաչքարը սարքես բերես տեղադրես, բայց առաջիկայում չգիտեմ կմնա իր տեղում, թե բարեկարգման ժամանակ կարող է տեղափոխություն անել, բայց ամեն դեպքում կպահենք բնականաբար։ Ցայտ աղբյուրը յուղի երիտասարդների նվերն է եկեղեցում, և ամբողջ իրենց նախաձեռնությամբ իրենք ընդամենը ինձ ակնկալ արեցին, զանգին ասին, տեր այդ, եկեք եկեղեցի։ Ասի, դա ինչ կա, գամ, ժամը ուշ էր, 7-ից հետո էր երեկը, սարի պուրպուրակի բացում ենք անում։ Երեկա տեսա, մարդիկ դրել են, երբ որ ասացի, եկեք ճրաչափ դնենք, որ ամեն ինչ օրինական լինի, նեղացան ինձանից։
Նույնիսկ 1-2 սեղան, եթե ջրաչափ ենք դնում, պիտի փակենք, մենք պետք է վճարենք, որ մենք ենք դրել, դու գործ չունես դրա հետ։ Մենք մեր կողմից մեր եկեղեցու համար ենք խաղել։ Եվ փակած։ Ջուրը ունենք։ Եթե շատ դեր հիմա, քանի որ ջերմոցները շատ են գյուղում, եւ ворոկման հետ ջրի հետ կապված որոշակի խնդիրներ կա, հիմնական կաթիլային համակարգը հավաքած, երբ որ մի քանի օր ժողովրդը ջրում են, մի քիչ ջրի սակավություն է լինում, գյուղի կենտրոնում հուշարձան կա, որտեղ դարձել ցայտ աղբյուրներ կա, եթե այնտեղի ջուրը պակասում է, մեր այստեղի ջուրը բացարձակ չի պակասում, որտեղ սա աստուծան ջուրն է։ Հիմա նայեք, այս դրսից էլ որ նայում ենք, տեսեք վերանորոգման ժամանակ ինչ հնարավոր էր պահել հնից, որ քարը, որ հատվածում կարային տեղադրային շինարարները, համարակալելով տեղադրեցին։ Նայեք, այստեղ թեկուզես պատի վրա բազմաթիվ 5 քարեր ունենք, ներքևի հատվածում ունենք, եւ ստիլոբատը, նայեք, այս հատվածը, որ ինքը կանգուն էր, ինքը մնաց, պահպանվեց։ Եվ վերանորոգումից առաջ պատի, այս հարավային պատի վերջի հատվածը արդեն թեքվել էր, բաժանվել էր։ Դրա համար այն հետևի մասում հնարավորինս քիչ կարողացան քարերը պահպանել, էլի 5 քարեր։ Ներսի կողմից հատկապես ամբողջական նոր հավաքվեց, որտեղ հնարավոր չէր կապել 5 նորի հետ։ Այս հատվածում գրեթե փոփոխություն չեղավ, մենակ ամրացվեց, 1-2 տեղ կային քարեր, այս հատվածից էին քարեր ընկած պատուհանի տակ։ Այս ամեն դեպքում ինչ հնարավոր էր, թեկուզ այսպես այս վիճակով պահեցինք նաև իր հնությունը պահպանելու համար։ Հիմա մեր աշխատանքները գնում են այս հատվածի բարեկարգման հետ կապված։ Այստեղ սալապատում արվեց 1-3 տարի առաջ մշակույթի նախարարության ֆինանսավորմամբ, և հիմա այստեղ վերամբարձ կռունկ կար, որ շինարարությունը ավարտելուց հետո մի քանի տարիներ այսպես կանգնած էր, և արդեն իսկ իրենից վտանգ են ներկայացնում, ուժեղ քամիների ժամանակ ճոճվում էր, և աստված մի արասի, եթե հանգած շուռ կար որևէ տուն, եկեղեցի կամ ինչ-որ լուրջ վնաս հասցնել էր, և Փառք Աստուծո, կարողացան ապամոնտաժել կռունկ, այդ վերամբարձ կռունկը տանել, և իր ներքևի հատվածը արդեն այսպես շատ անմխիթար վիճակ էր, մաքրելուց հետո այս վիճակն ենք ստացել, իհարկե սա նախնական վիճակ է, հիմա մենք պիտի այստեղ թեքություն ստանանք մի փոքր, այն դիմացի հատվածը պիտի մի քիչ ավելի իջեցնենք, մեքենան որ կանգնած այս հատվածը, պիտի իջեցնենք, որ հարթություն ստանանք, բայց հարթությունը գա մինչև մի 3-4 մետր սալահատակից վերև, ունենանք այսպես բորջուրի նման մի վիճակ, և այստեղ ունենանք կանաչ գոտի, գազոն, որ այնտեղից եկողը եկեղեցին տեսնի ոչ թե կեսից, տեսնի անմիջապես հիմքից, ներքևից, և քանի որ եկեղեցին թեքության վրա է կառուցված եղել, այստեղ նաև ստիլոբատ 1 հատ ունենք, 1 աստիճան այստեղ է, բայց մյուս կողմում 3 հատ։ Այս արևելյան հատվածում էլ հիմա, եթե բարեկարգումը բացենք, այստեղ էլ 2 աստիճան է, այդ կողմը, այս արևելյան կողմը, ստիլոբատը 2 աստիճանով են քիշնելու, մեկով չենք կարող, էլի։ Եվ հիմա մեր գործը մի քիչ դանդաղեց այստեղի բարեկարգման հետ կապված, երբ որ մաքրում էինք, այստեղ մի բանի հանդիպեցինք, որ կուզենամ դուք էլ տեսնեք։ Եվ չհասկացանք, թե ինչ էր դա, սպասում ենք հնագետները, որպիսի գան, իրենք մի հատ ընդհանուր հայտարարի գան տեսնեն, սա պատմական արժեքեր են իսկ ներկայացնում, թե ուղղակի, որտեղ այստեղ լրիվ տներ են եղել, մարդիկ են ապրել, եկեղեցու պատին կպած տներ են եղել։ Եվ երբ որ մաքրում էինք, հանդիպեցինք այսպիսի բանի, սա թոնիչ չէ, որպես թոնիչ չեն կարող օգտագործել, բայց քանի որ այստեղ տներ են եղել, գյուղում գինի սարքելու այսպես սովորություն եղել է ու կա մինչև հիմա էլ, ենք մեր կարծիքով նախնական, որ ես եղել է վայրը, որտեղ խաղողը ճմռել են, տրորել են մարդիկ, որից հետո հանել լսրել են կարասները։ Այս ամեն դեպքում հիմա չգիտենք էլ, եսպես սպասում ենք, տեսնենք երբ կգան, որ այս հատվածներն բարեկարգենք, և այս մյուս կողմից դեպի
արևմտյան մուտք իշնող աստիճաններ ունենանք, որ մարդիկ գան այստեղ մեքենայով կանգնեն, հանգիստ աստիճանները վիշնեն մտնեն եկեղեցի։ Եկեղեցի վերանորոգելուց հետո, եկեղեցու վերանորոգումից հետո, հիմա այստեղ քարեր կան, բոլոր քարերը, որ չօգտագործվեց, փոխվեց նորով, ինչ որ կար, որևէ քար չի պակասել։ Դե ուղղակի տեղափոխել են քիչ ավելի հեռու ոտատակից, որպեսզի Վաղամիս ու տարածքի բարեկարգման ժամանակ, երբ ուզենան ցանկապատ վերանորոգել, եկեղեցու քարերով վերանորոգենք։ Ոսկեվազում բացի Սուրբ Հովհաննես եկեղեցուց կա ևս մեկ սրբավայր, 4-րդ տարի բադալի ժամ, հենց այդպես հիշատակվում է ինքը բոլոր գրությունների մեջ, բադալի ժամ, իհարկե որևէ պատմական ակնարկ չկա բադալի ժամի հետ կապված, ընդամենը շատ մի քանի տեղ է հիշատակվում, և հիշատակվում է նույն ձևով բոլոր տեղերում էլ, բադալի ժամ, թե ինչի հետ է կապված, դեռ որևէ մեկը չի կարողացել հստակ բացատրություն տալ, հա, ինչի է բադալի կոչվում էլի, որն է պատճառը, և եկեղեցին որպես, քանի որ կտրված է բնակավայրից, որպես պատմական հուշարձան, որպեսի ամբողջությամբ չքայքայվի, հնարավորինս վերանորոգվել է, և այսպես պահվում է որպես արդեն իսկ ոչ թե եկեղեցի, այլ պատմական հուշարձան, երբ տարվա մեջ մեկ անգամ գյուղի ժողովուրդը ունեն ուխտի օր, գալի հավաքվում ենք այստեղ արարողակարգ ենք անում, և այդ օրը ամբողջ գյուղը գրեթե հավաքվում են այստեղ, մատաղներ են անում, և տվյալ օրը ավելի հիշարժան դարձնելու համար, ավելի հիշարժան դարձնել։ Ծրագրում կա վերանորոգման։ Ծրագրում առաջիկայի ծրագրերում նման, այլ որ վերանորոգման հետ կապված որևէ խնդիր չունենք, ուղղակի փորձում ենք եղած ինչ որ կա պահել, և ինչ հնարավոր է գոնե այս քարերը, որ տեսնում ենք շրջապատում, գրեթե մեծ մասը հենց եկեղեցու քարերն են եղել, այստեղ ինքը մուտք է ունեցել կամարով, բայց հիմա, քանի որ ավերված է, քանդված է, փորձում ենք այս քարերը ինչ-որ ձև հավաքել, իմի բերել միտեղ, որ մի գուցե ինչ-որ ժամանակ, եթե առիթը լինի վերանորոգելու կամ վերականգնելու որոշ հատված, թեկուզ կամարի հատվածը, մուտքի հատվածը, գոնե հնարավորինս օգտագործենք իր 5 քարերը, նոր քարերով չհավաքենք, որովհետև ունենք բազմաթիվ քարեր այստեղ, բավականին շատ, և ինքը ունեցել է տարածք, այստեղ եղել են սենյակներ ժամանակին, որ հոգևորականներ, որ ծառայել են այստեղ, նաև ապրել են, հիմա այստեղ նայում ենք, այստեղ եղել են միաբանական խցեր, սենյակներ են եղել, որտեղ ապրել են տեղի ծառայող հոգևորականները, կամ առանձին, կամ ընտանիքով, որովհետև եկեղեցուց քիչ վերև կա 5 ամրոց բերդ, որի հիմքերն են հիմա պահպանված, այսինքն 5 ժամանակներում բադալի ժամը եղել է կենտրոնական եկեղեցի տեղի բնակչության համար։ Իհարկե հետո որ գյուղը քիչ ավելի տեղափոխվել է վերև, այստեղ մնացել են զուտ հիմքեր ավերվելուց հետո իհարկե։ Մենք կարող ենք մտնել ներս։ Դեռ առանձին սենյակներ են։ Սա մի հատ փոքր սենյակ է, դեռ առանձին սենյակ։ Եվ նաև տարածքում լիքը քարեր ունենք, որ բոլորը եկեղեցու քարերն են եղել, ուղղակի այստեղից տեղափոխվել են հեռու, մի փոքր տարածք ավելի անցանելի կամ բաց դարձնելու համար, որպեսզի մարդիկ կարողանան մոտենալ, մտնել ներս նույնիսկ։ Ավելի շատ ոչ թե գործել ենք որպես եկեղեցի, գործել աղոթատեղ, կարծում եմ կամարով, 1-2 կամարներ են ունեցել, այսպես բազիլիկ ոճի ըստիս, որովհետև եթե կենտրոնագմբեթ լիներ, որտեղ եկեղեցիները հիմնականում, հայկական եկեղեցիները իրենց նախագիծը, այսպես ասած հիմքը Խաչաձև է լինում, բայց ոնց որ նայում ենք, ինքը ուղղանկյո երկար եկեղեցի է, վստահ եմ ինքը եղել է ավելի շատ բազիլիկ ոճի, որտեղ չունենք պահպանված որևէ նկար, որ գոնե կարողանանք այսպես ինչ որ կերպ վերականգնել, նույնիսկ եթե հնարավոր լինի վերականգնել, նմանացնել հնին։ Այս խնդիրը ստա է, հիմա մեր բոլորի խնդիրը։ Իհարկե մուտքը ինչպես բոլոր մյուս եկեղեցիներում և հարավային կողմից է եղել, և արևմտյան կողմից,
երկու կողմից էլ մուտք է եղել դեպի եկեղեցի։ Այստեղ խորանը չի պահպանված։ Այնտեղ սյան ներքևի հատվածներ կան պահպանված, մեկ այնտեղ, մեկ այստեղ, բայց սրանք ոչ թե ավելի շատ սյուների հիմքեր են, սա ինչ որ ես ավելի շատ նմանացնում հուշաքարի, ինչ որ մեկի հետ կապած հուշաքարերի, որտեղ համերը միանման են չնչին տարբերությամբ, որտեղ եթե կամարի հենասյուներ լինեին, օրինակ այստեղ տեսնում ենք ինչպես է հավաքված երկու կողմից դեմ դիմաց, իսկ այստեղ երկու հատ կա, բայց մեկ ուրիշ էլի, միգուցե սա ինչ որ նպատակային է դրված եղել, այդ այստեղ էլ գալիս են մոմ են վարում, դրա համար ծածկել ենք, որ ունե անձրև չէ, ասպին դեղ սրպապատկերն էր, բայն կա։ Առաջ Աստված մեր հույսն Աստված է, և վստահ եմ, որ աստուօրնությամբ սկսված աստուծոտան յուրաքանչյուր բարի գործ պիտի ունենա բարի ավարտ, և վստահ եմ, որ եթե ոչ ամբողջական տարածքի բարեկարգում գոյնի այս հատվածը մոտակա ժամանակներում, երևի 1-2 ամսից ոչ ավելի ուշ պիտի ունենանք հարթություն, պիտի ունենանք գեղեցիկ տարածք, խնամված տարածք, կանաչ գոտի, և ուսամ, երբ որ առիթ ունեցանք ստանալու այդ վիճակը, ձեզ դարձյալ տեղյակ պայում կաք, արդեն տեսնեք մի հատ, այս վիճակով նկարեցիք մի հատ կաք, տեսնեք վերջնական վիճակը։ Եվ են եմ ասում, գործը կատարողը, ֆինանսավորողը, գործի գլուխ կանգնողը դարձյալ ոսկեվասցի, օտար մարդ չի, օտար ներդնող չի, ոսկեվասցի աշխատող մարդ։ Այսօրվա համար այսքանը ես հրաժեշտ եմ տալիս ձեզ և շարունակում իմ ճանապարհը, որպեսզի ներկայացնեմ ձեզ մեր բոլորի կողմից սիրված և թաքնված Հայաստանը։ Հաջողություն։